Կոմիտասի թանգարան ինստիտուտում 2015 թվականից իրականացվում են տարբեր կրթական ծրագրեր, որոնք ներառում են դասախոսություններ և երգեցողություն։ Թանգարան ինստիտուտի գիտական և կրթական բաժինների համատեղ այս ձեռնարկի հիմնական նպատակը երաժշտական նյութին ծանոթացնելն է։ Առհասարակ արվեստը շատ ավելի լավ է տեղացնում, երբ որ մարդ իր ձեռքով հպվում է, առնչվում է։ Մի բան է ուղղակի երաժշտություն լսելը կամ դրա մասին իմանալը, մի բան է, երբ որ դու ինքդ ես անում։ Թանգարան ինստիտուտի կրթական ծրագրերը նվիրված են աշխարհիկ ֆոլկլորային և հոգևոր երաժշտությանը։ Ֆոլկլորն ուսուցանվում է հազար ու մի խաղ շարքի շրջանակներում, հոգևոր երաժշտությունը միջնադարյան հեղինակ։ Մեր իրականության մեջ քչերը գիտեն, որ հայ իրականության, հայ միջնադարյան ականավոր գործիչներից շատերը մեր շարականագիրներն են եղել։ Օրինակ Մեսրոպ Մաշտոցին գիտենք որպես հայոց այբուբենի ստեղծող, բայց իրականում նույն Մեսրոպ Մաշտոցը առաջին շարականագիրներից մեկն է եղել։ Նույնը կարող ենք ասել Մովսես Խորենացու մասին, նույնը կարող հեռու չգնանք Էջմիածնի Ռիպսմեի վանք, բոլորս այցելում ենք, բոլորս շատ սիրում ենք, բայց քչերը գիտեն, որ ճարտարապետության հեղինակը, այսինքն շենքի ստեղծողը, կաթողիկոս Կոմիտաս Աղցեցին նաև շարականագիր էր։ Կոմիտաս Աղցեցուն նվիրված հանդիպում արդեն եղել է երաժշտական կրթություն չունեցող տարբեր մասնագիտությունների տերմարդկանց հետ աշխատելու կարճ ժամանակում ձեռք բերած հաջող փորձի արդյունքում թանգարանի գիտաշխատողները նախաձեռնել են նաև բազմաձայն խմբերքային ուսուցում։ Այսօրվա ծրագրում ընդգրկված են հատվածներ պատարագից։ Խմբավար Տաթևիկ Շախկուլյանն ասում է, որ իր սպասելիքն արդարացել է, երաժշտական կրթություն չունեցող մարդիկ սովորում են այնպիսի բարդ երաժշտություն, ինչպիսին հոգևորն է։ Պատարակը դա առաջին աստիճանն է մարդու, եկեղեցու և աստծու կապ է, այսպես ասած, մարդ, եկեղեցի, հոգևորական աստված, և սա իհարկե շատ դրվատելի և գովելի է, երբ անկախ մասնագիտությունից դու հնարավորություն ես ունենում ծանոթանալու հայ հոգևոր երաժշտությանը և մասնավորապես պատարակին։ Ազգային պարեր ու երգեր ուսումնասիրում եմ հետագայում փոխանցելու միտումով, հա, մարդկանց, փորձում եմ վարակել իմ շրջապատին, որ անպայման խորանան սրա մեջ, որովհետև ճանաչելով այս ամեն ինչը դու հասկանում ես, թե ինչքան հզոր ազգ է հայ ժողովուրդը։ Ներկայումս երգը երևի մարդկանց ավելի նրբացնում է, և այս տարիների այս լարվածությունը երևի կարող է երգը միայն երգի միջոցով կարողանանք թուլացնել։ Թանգարան ինստիտուտում կազմակերպվել է բազմաձայն խմբերքային երգեցողության առայժմ 3 դաս, որոնցից առաջին երկուսի ընթացքում ուսուցանվել են Կոմիտասի մշակած բազմաձայն ֆոլկլորային երգերը։ Երրորդ և չորրորդ հանդիպումները նվիրվել են Կոմիտասի բազմաձայն հոգևոր երաժշտությանը։ Երրորդ հանդիպումն արդեն կայացել է, չորրորդը նախատեսվում է դեկտեմբերի 17-ին։ Անահիտ Դարփինյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։